Բարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Վանա լիճը տագնապի ազդանշան գուտա, Արեւմտեան Հայաստանի Սեբաստիա նահանգին մեջ հայտնաբերվել են կենդանիի ոտնահետքի մնացորդներ։ Լատվիայի մեջ կկազմակերպվի Մուսա, լեռան 40 օրը գիրքի լատիշերեն թարգմանության շնորհանդեսը։ Լիբանանի մեջ ավտովթարէն մահացած ԱՍԱԼԱ-ի անդամներէն Աբրահամ Թովմասեանը։ Հունաստանը ՆԱՏՕ-ին իրազեկել է միջերկրական ձովի մեջ Թուրքիայի սատրիչ գործողություններու մասին։ Ռաֆֆիի Խենթը կթարգմանվի անգլերեն։ Ավետի Կիսահակյանի տուն-թանգարանը կպատրաստվի Վարպետի 145-ամյակի նվիրված միջոցառումներուն։ Արեւմտեան Հայաստանի Վանա լիճի մեջ որումակարդագոբար փերափար կփոխվի գլիմայի գլոբալ փոփոխության և եղանակային պայմաններու պատճառով վերջին տարիներուն ջուրի սկալի գորուստ կնկատվի։ Վանա լիճի ջուրի բագասելու հիմնական պատճառը ոչ թե դեղումներու սակավությունն է, այլ չափե շատ գոլորշիացումը։ Արդյունքին կարելի է ստագորեն ասել, որ գլիմայի գլոբալ փոփոխությունը ցույց կտա Վանա լիճի և այլ լիճերու անկման միտումը, այլ գերբսած կանխատեսված է, որ լիճի մակարդակ ոչ թե կբարձրանա, այլ այսու հետ կնվազի։ Լիճի ջուրերը այժմ ավելի ու ավելի շատ ետ կքաշվին, որու հետևանքով իհայտ կան ցամաքի շերտեր։ Արդամետքավարի արաբնյա տարածքներուն մեջ ավելի քան 200 մետր մակերեսով ջուրի նվազման հետևանքով իհայտ եկել են Էնգին Սութահամասի որոշ քաղաքացիներու օրինական հողամասերը և նախկին ժամանակ խորդակված ցկնորսական նավակներ։ Ուշագրավ են ջուրի մակարդակի փոփոխությամբ իհայտ եկած գեղեցկությունները, որտեղ թռչունները տեսողական խրախճան կներկայացնեն, իսկ քաղաքացիները կուքան Վանա լիճի ապ տեսնելու և նկարելու սնունդ փնտրող, թուխս նստող թռչուններուն, որոնց մեջ առանձնապես կդարբերվին ֆլամինգոները։ Սեբաստիա մեջ հայտնաբերվել են ենթատրապար եղնիկի, անդիլովի և ցիուբատկանո կենդանական ոտնահետքերու մնացորդներ։ Ջումհուրի եթամասարանի երկրափանական ճարտարագիտության ֆակուլտետի դասախոս դոկտոր Լևենտ Մեսջին գհայտնե, որ փրածոները 23-ին 33 միլիոն դարվա վաղեմություն ունին։ Ըստ Մեսջիի, չնայած ոտնահետքերը շատ բարձ չեն, մեկը փոքր է իսկ մյուսը միջին չափի, այն հավանաբար թողած են երկ տժղակավոր գազելի և անդիլովի, ինչպես նաև միասպագանի ցիերու խումբերը։ Որպես օլիգոցեն ժամանակաշրջանի պատկանող կդածո, այս Արեւմտեան Հայաստանի մեջ կհամարվի առաջինը։ Օլիգոցենի կենսաքրոնոլոգիական նվաստելու տեսանկյունեն կարող ենք ընդգծել, որ այդ քիրականորեն կարևոր է։ Լիբանանի մեջ սեպտեմբերի 5-ին ավտովթարէն մահացած է Հայաստանի ազատագրության հայ քաղաքնի բանակի ազատամարտիկներն Աբրահամ Թովմասեանը։ Այս առնչությամբ ԱՍԱԼԱ-ի տարածած հաղորդակրության մեջ կսվի։ Էրբիլի մեջ ընկեր Հակոբ Տաղալյանի մահին ընդամենը երկու շաբաթ ետք այս նոր կորուստը ծանր հարված է մեր շարքերուն և կվերանորոգե մեր վիշտը։ Ընկեր Աբրահամը կազմակերպության շարքերուն անդամակցել է 1980-ականներուն սկիզբը։ Մեր կազմակերպության ռազմակայաններեն մեկի մեջ համապատասխան մարզումները ետք անշատ աշխույժ կորդունեություն ծավալել է 1980-ականներու թվականներուն, մասնավորապես Եվրոպայի տարածքին։ 1983 թվականի հունվարի 22-ին անխամբային հարձակում գործել է Փարիզի մեջ թուրքական օթանավային ընկերության գլխավոր գրասենյակի վրա, իրականացնելով Շաբին քարահիսար գործողությունը, որու համար թադաբարտվել է 2.5 տարվա փանդարկությամբ։ Ընկեր Աբրահամ Թովմասյանը համեստ էր, ծառայասեր, միշտ պատրաստ, ամենածորտ նվիրումով կատարել իրեն հանձնարարված ամենաթժվար պարտականությունները։ Հայկական զինյալ ազատագրական պայքարին անոր ներդրումը իր անունը պայծառ պիտի պահե մեր պայքարի պատմության մեջ։ Սեպտեմբերի 14-ին ժամը 2-ին Երևանի Երապտուր Պանթեոնին մեջ հոգեանքստյան արարողություն կկատարվի ընկեր Աբրահամի հիշատակին։ Աբրահամ Թովմասյանի հիշատակը վար կմնա իր պայքարի մարտական ու քաղաքապարական ընկերներու շարքերուն մեջ։ Փառք իր հիշատակին։ Հունաստանը ՆԱՏՕ-ի անդամ պետություններում մանրամասն իրազեկել է միջերկրական ձովին Թուրքիո սատրիչ գործողություններու մասին։ Սեպտեմբերի 10-ին կայացած ճոպազրույցի ժամանակ այդ մասին հայտնել է Հունաստանի կառավարության պաշտոնական ներկայացուցիչ Ստելյոս Պեցասը գքրեդասը։ Այդպիսով հունական կողմին հնարավորություն ընձեռված է ՆԱՏՕ-ի անդամ պետություններուն մանրամասն իրազեկելու Թուրքիո Հյուսիսատլանտյան դաշինքի անդամ Աբորինի և Սատրիչ գործողություններու մասին ի վնաս ոչ միայն Հունաստանի, այլ և դաշինքի, թե անվտանգության և թե համախմբվածության։ Հանգամանորեն ներկայացված են Թուրքիո Սատրիչ գործողությունները Եկեյան ձովի և Արևելյան միջերկրականի մեջ ըստված է կաբինետի ներկայացուցիչը։ ՆԱՏՕ-ն կփորձի հավասարակշիռ իր որոշում ցուցաբերել իր անդամներ Հունաստանի և Թուրքիայի նկատմամբ, անոնց ապա էսկալացիայի և երկխոսության գոչվելով։ Դաշինքը կգարձե, որ երկու երկիրներն ալ պետք է իրենց ռազմանավերը հերացնեն, վիճելի կոդի են։ Հունաստանը այդ կնգալի որպես Թուրքիո թիրքորոշման միանշանակ պաշտպանություն։
Հայ մեծանուն քրող Ռաֆֆիի Խենթը վեբանկերեն թարգմանված նոր դարբերակալույս կտեսնե նոյեմբերին։ Այս մասին գտեգացնե Սոֆեն հայկական քրատարանի Twitter-յան էջը։ Շատ ուրախ ենք տեղեկացնելու այ քրականության ամենահայտնի գործերեն մեկը՝ Խենթի մեր առաջիկա թարգմանության մասին։ Սա այն է, ինչ մարդիկ ուզեին, ուստի մենք կրտնաչան աշխատած ենք, որպեսզի կարողանանք հրադարակել այն 2020 թվականին վեբի 140-ամյակին, գրված է քրատարանի օկտահաշիվին մեջ։ Ավելի վաղ 1950 թվականին վեբանկերեն թարգմանած էր Genuine Get-ը։ Վեբի նոր թարգմանության դարբերակը հովանավորվել է Կիմբերլի Մակֆարլենի և Բեյոն Միլոյանի կողմէ։ Խենթը Ռաֆֆիի ամենահայտնի վեբերեն է, անոր գործողությունները գծավալվին 1877-78 թվականներուն ռուս-թուրքական պատերազմի ֆոնին։ Այս տարի հոկտեմբերի 35-ի լեռանը մեր մեծանուն փանաստեղծ Ավետիք Իսահակյանի ծննդյան 145-ամյա Հոբելյանը, որ ու կապակցությամբ Ավետիք Իսահակյանի տուն-թանգարանը հոկտեմբերի 21-ին երկորդյա Հոբելյանական քիտաժողովի հրավիրած է նվիրված վարպետի ստեղծագործական ժառանգության ու անցած ուղին։ Ավետիք Իսահակյանի տուն-թանգարանի տնօրեն Անժելա Խորենյանը գշեշտ է, որ համավարակային այս տարվա մեջ բազմաթիվ ծրագիրներ ունեին, որոնք փորձած են աստիճանաբար իրագործել, նախապատրաստվելով իհարկե նաև Հոբելյանական միջոցառումներուն։ Դուն-թանգարան այցելուներու համար բացված է բարելի որոշում են ետք, բայց դնորենի փոխանցումը մինչ այդ ալ իրենք անունդ մեջ աշխատած են արձանց։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը, հաջորդին թեզի կներկայացնենք դիրամայր Հայաստանի երգչախումբ «Իմ չինարի արհեստիածակորձությունը»։ Եսալովագյան ողջական դարբերակը ներկայացված Արեւմտեան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական գայքեր չեն։ Մնացեք խաղաղությամբ։